Lerat Van der Jules kadrisi. Aslında Kara, aslında Kara mı ne Kara mı falan? Aslında çek Gahmi, aslında Gahmi ama çek Kara mı çek Kara mı Kara? Terengin Lerat'ın evini Kara mı silahı mı? Aslında bu da dökal kartı var. Aslında bu da Bordu çiz. Barış çiğir. İki kartı bezen, bu mal kartı var. Kişi var. Bir rol sarsın, bir rol neybe bir çiğir. Aslında ben dük, ben artık bir yerlerce dük oldu. Daha fazla yaşkatılık, aslında çiğir. Yerimin kapıydı, sanki yakın beşleri tanımlar. Daha sakı yamanlar tarasın, ben bu gün atılıyım. Daha sak, hoc varş. Sen kartı tarı oynadın, iki kartı bezen. Քչական հասկացան, բայց դարտա հաստարմասին ավելի լուրջ կարծիք են։ Ասի դուք ու՞մ եք ուղարկում։ Այն անիկդոտ կա, մարդ գնում է գինեկոլոգի սանտեխնիկին անհատականի ֆետուրայի մանրուկա սանտեխնիկներ։ Հիմա սա ով էր էս դասակեր, վաշտեր, գնդապետեր, ադմիրալեր, սա ով է։ Դուք պատկերացնեք սրանց մակարդակը, գլխավոր դատա հաստրուց կողոցից մարդը, ասում են գնա ասա, որ էս հրամանը, ասենք եթե հրամանը դու ինձ տալիս ես ու կարդամ, ասում ես դա գաղտնի է, պարշու Մարինա Պողոսյան իմացած լավ Հայաստանն ու ասենք եթե գաղտնի է, ո՞նց ես դու ինձ տալիս։ Ես այսպես բան չեմ տեսել, հիմա մենք փորձելու ենք այդ մոտիվը, հիմա հասկանա, սա ուղղի Պողոսյան դերասեն իրանց, սա ինձ թվում է դատախազն, դա նա պաշտոնական պետք է իրազեկում անի, թե իրանց պաշտոնը ինչ անի, իրանք ինչ կարան անել, ինչ կարան չանել, թե չէ նրանք ինքն իրավությամբ են դատի։
Բայց նկարանը չի կարելի։ Գախնի դիտեք նշանը, գողությունը ու մեկ էլ էդիտես բանկա, որով զբաղվում են 40-ներում սպարվում է։ Այսի հիմա զանգարել են եսին ում, որովհետև մենք ասնենք, որ մենք ամենահավանականության տեսքերը չեն շարժվի, այն մարդկանց քանակը կարևանա, եթե պահանջել, որ քսի Արցախի բռնի դեղանված մարդկանց կազմակ, որը էլեմենտար հարգանքներ, որ այս մարդիկ ամեն մեկը ռայլից գալիս է հասնում։ Նկարանը վերաբերյալ է օգտվում ասում են, բայց որը հաստատում քիչ չեն գալիս։ Դրա համար եթե խոսեմ մեր ծերուկը սպասեմ։ Մտրենք փորձենք մենք ասել ենք, եթե ինստիտուտին վարչապետանը շատ բազմազբաղ է, շատ։ 100 վարչության պետ ունեն, 10,000 տեղական ունեն, ասենք այդ բոլորը այդ բազմի դեպք է շանը վախենում են, որտեղ բան չունեն։ Բան չունեն ասել, ինչ կի ասեն, ասեն հարավ 27 դարձել են ու հետապահացան այս դիտորոշումը բերում ան ինստիտուտի մտքերից, որ սա իրականում իշխանական մակարդակով կազմակերպված ճանաչում են, այլ դրանալ որոնոթը չորը որդերություն անում։ Երբ մտածում մեզ վերացնում ու կացնում, ես հիմա ձեր հրապարակեցով ինստիտուտան հայտարարում եմ, որ այո, այդ սպառնալիքները կա, ես էլ մնացած այնպես փախեպախանով չեմ գնամ ՌԲՄԴՍ-ի ստիպ ինչ-որ բան քաղաքացի չէ, ես դեռ եմ բանաց մնալու Հայաստանում, երբ մենակ ես չէ պայքարելու եմ, բայց իրականում այդ վտանգը կա, որովհետև դա հանցախումն է, որը սերտակելը այդ իրավական համակարգի և իրանց միակ տարբերակը իրանց կարճերքով մտածում են ինձ կվերացնեն, ասել ինձ կվերացնեն, դե մնացածներ կվախենան կլռեն, չեմ կարա այդ ժերկությունստամ ամուտակը չէ ծիսկա։ Բացարձակ մեր ծանրության չենք, իտված են երկենք, չկեն է
չեն դին իսրայելի աշխատի կամերան դրանից չանեն, որ երբ որ իմ ասելի վրա մահացել, այդ է կարելի։ Ուրեմն թող գործ թող մեզ ինչքան շուտ են դնում, այնքան էս կամերաները կանջելու կամերան չի դասը։ Հիմա լավ բուջի կանելու չեն գալիս։
մենքս դահակալում ենք, չէ՞, դիվա։ Հիմա այս ուտեջ մենք ազնվերության բաժի պետ է խոսարանվան չունում։ Մեզ արմվազը տեղապար անվատագույներկու վարջության պետ, ընդունեցան բաժի պետ թողնենան։ Ես այս եղանակին ուջ է գյանիտերոս կրովորդության ազանատեն ավում բերել։ Սենց արեցիք էտ է որշորում։ Ես կան պահաված ընդիլը, որ է մեկի ողս չի սալ։ Չէ
Դատախազի օբնականի
Եվ ասեք, որ մարդիկ եք երեն, թող ինչ չնեք իրա դասատրեն խնդիրը։ Դուք եք ձեր գործը հայտերից նա չեք հասկանում, որտեղ մեր մեր մարդ գործը կատարել, ինչ քաղաքացին էիք ներսան բաժին։ Դուք իրական ձերը կարել եք ժողովը։ Քաղաքացին, քաղաքացին քյունության բաժին դուք կգնաք ձեր ընտանիքին իրացին։ Ասում զանգարի մեր նետացան զանգարի ճանարմանի ժուլը ձեր եզեր, ինչ է զանգեր։ Քաղաքացին մենք մտել եմ ասել իրացին, լավը տորման չեն դերեցտեն, ստես հատատ եմ, ոտը իրացին դուր եմ ասում եմ, չես պետական համակարգերում տգիտություն ունի։ Հա։ Որտեղ նրանք չգիտեն, վախում են, ինքը մտածում է, կարող է վախը զանգի անավարտապետյան իրան սպանի է։ Էս ի՞նչ տերորի մտնոլորտ դասնում։ Ու չի կարող այդպես բան, բայց էս կարգավորումն է, ոնց կլինի զանգել սամբու։ Ես կարող եմ ասել, նա բացի, ես դեռ ուրեմն ասում եմ։ հապելության բա զբաղված ուղակի։ Վերցնում են փուճուր երեխեքի պես, ոչ մի տեղ չի զանգում։ Ասիսյա են հեռախոսներով, կլոններով։ Ասիսյա, ասիսյա, զանգում ինքը իրա խոսում ասա։ Ինքը իրա զանգում, ինքը իրա պատասխանում։ Ուսանող ուզում են ձերբալացնել, ոչ դերը չլինի։ Հետո բերեն ձերբակալման ասել։ Երևի էլ արա։ Կարենք էս բազմազգացի դարձան։ Բազմազգացի դարձան։